Martet Production-ը ներկայացնում է ֆանտաստիկ համերգային ծրագիր «Ջավախքոտ» հայ շոու բիզնեսի վառ աստղերի մասնակցությամբ։ Ձեզ կներկայանա Մասիս Հունանյանը, Մոնիկա Նազարյանը, Արսեն Սաֆարյանը։ Համերգները տեղի կունենան դեկտեմբերի 12-ին Ախալքալակի մշակույթի տուն, դեկտեմբերի 13-ին Նինոց Մինդայի մշակույթի տուն։ Մանրամասն տեղեկությունների համար զանգահարեք նշված հեռախոսահամարներով։ Շտապեք ձեռք բերել տոմսերը և վայելեք անմոռանալի համերգային ակնթարթներ մեզ հետ միասին։